ծանոթացեք Նարեկն է։ Մեկը Հայաստանում ապրող մոտ 8600 երեխաներից, ովքեր հաշմանդամություն ունեն։ Օրվա մեծ մասը նա անցկացնում է արտադպրոցական դասընթացների վրա, լինում դպրոցում և տանը։ 2016 թվականից Հայաստանը փորձում է անցնել համընդհանուր ներառական կրթության, սակայն, ինչպես ասում է Նարեկի մայրը, Լիլիթը, գործնականում հաշմանդամություն ունեցող երեխաները և նրանց ծնողները մի շարք խնդիրների են հանդիպում, որոնց մի մասը հաճախ անլուծելի է թվում։ Հաշմանդամություն ունեցող երեխաները մեր երկրում այսօր շատ-շատ խնդիրներ ունեն, բացի այն, որ անտեսված են, չեմ վախենա այդ բառից, նաև ամեն ինչը դրված է բացառապես ծնողի ուսերին, ծնողը վազում է, ծնողը անում է, ծնողը ստեղծում է, իր աշխատած գումարի մեծ մասը ներդնում է, որ կարողանա երեխային այսպես ոտքի հանել, որովհետև պետությունը ընդհանրապես տալիս է 26000 դրամ թոշակ, առաջ դա 16800 էր, ու երբ որ նախկին նախարարին դիմեցինք, ասեց շատ խոսակ, եթե չեք ստանա։ Այսօրվա դրությամբ հիշում եմ, հիմա ասում են այդ ներառական կրթություն, ներառական մանկապարտեզ, բայց դա ուղղակի միայն անունը կա, ամանուն ոչինչ չկա։ Էլի ամեն ինչը դրված է ծնողի վրա, ծնողը պիտի պայքարի, ծնողը պիտի սովորեցնի, դպրոցում միայն զուտ այդ հանձնարարությունները տալիս է և ուղարկում տուն։ Մնացածը էլի մնում է ծնողի ուսերին։ Եթե համեմատում ենք, ասենք, ուրիշ երկրների հետ, այնտեղ այդ ավտոբուսով տանում են, բերում են, հետևում են, ինչ-որ հմտություններ են սովորացնում, այ այս տարի Նարեկը դպրոցը ավարտում է ու էլ գնալու տեղ չունենք, այսպես ասեմ, ամեն ինչը կմնա զուտ ընտանիքի ֆինանսական աջակցության հույսին և այդ անհատական պարապմունքներին, որոնք այո մեր երկրի համար բավական թանկարժ են։ Լիլիթն ասում է, խնդիրները ոչ միայն համակարգային են, այլև մշակութային։ Ինքն իր փորձով համոզվել է, այս հարցում հասարակական կարծրատիպերը չափազանց շատ են։ Շատ կարևոր է հասարակության վերաբերմունքը, ու ասեմ ձեզ, որ թերևս իմ ամենամեծ խնդիրներից մեկն ինչն է եղել, կոտրելու հասարակության այդ վերաբերմունքը, շրջապատիս է վերաբերմունքը, որ կա հիվանդ երեխա, այդ հիվանդ է չակերտավոր ասվածը, ես ուղղակի տարիներով աշխատել եմ կոտրել, որ երեխան հիվանդ չի, երեխան ուղղակի ունի խնդիրներ, որոնք պիտի հաղթահարել, ու շատ կարևոր է ծնողը, ծնողները, ընտանիքը, ինչ ձև են այդ երեխային ընդունում։ Եթե իրենք ընդունեցին այդ երեխային որպես հասարակության լիարժեք անդամ, այդ երեխան առաջ կգնա։ Հասել ենք նրան, որ ես կարողանում եմ իրեն տանը մենակ թողնել, և եթե ասենք ինչ-որ մի բան պիտի պատրաստվի, ասում եմ այս էս բաները սառնարանից հանել իր սեղանի, անգամ եղել են դեպքեր, որ ինքը թեկուզ մատիկը կտրել ադանակով, բայց այդ լոլիկի ու վարունգի այդ դաղցանը պատրաստել է։ Ասում ես, որ մաման գործի է գալիս, թե էլ չէ։ Չէ։ Ինչ ես անում տանը։ Խաղում եմ կոմպով։ Էլ ինչ ես խաղում։ Մեքենաներ։ Մա քո արջուկը։ Խաղում եմ իրան։ Ոնց էր անունը։ Բու, նա Պուճուր։